Դասագրքերի առավելություններից է, առաջնային առավելություններից մեկն այն է, որ դասագիրքը փորձարկվել է շուրջ 40 հանրակրթական դպրոցներում եւ գյուղական եւ քաղաքային դպրոցներում եւ նյութը բովանդակային իմաստով անընդհատ վերանայվել է, լրամշակվել է եւ մեր լրամշակումները հիմնված են եղել դպրոցների, հանրակրթական դպրոցների ուսուցիչների, աշակերտների, տնօրենների եւ ի ուրախություն մեզ երբեմն նաեւ ծնողների հետ կողմից տրված հետադարձ կապի արդյունքում։ Եվ մենք ամեն կերպ փորձել ենք բոլորի ցանկությունները, կարծիքները զետեղել դասագրքում, բայց իհարկե նաև մեր մասնագիտական աչքով նայելով, մեր մասնագիտական կարծիքն ենք հայտնել դասագրքի բոլոր նյութերի վերաբերյալ։ Մենք շատ ենք աշխատել մեր դասագրքերի վրա, ամեն նյութը, ամեն թեման շատ մանրամասն քննարկվել է, ուսումնասիրվել է, հետազոտվել է, վերանայվել է, վստահաբար ցանկացել ենք, որ հանրությանը ներկայացնենք բարձրակարգ, շատ բարձր որակի դասագրքեր։ Մեկ այլ առավելություն մեր դասագրքերի այն է, որ մենք բոլոր դասարաններով ենք ստեղծել մեր դասագրքերը եւ հետեւաբար բացի այն, որ ամեն դասագիրք տրամաբանորեն շաղկապված է եւ նյութերը մեկը մյուսին լրացնում են, նրանք նաև փոխշաղկապված են ամեն տարվա դասագրքերով։ Տարեց տարի մեր դասագրքերը աշակերտի ներածի չափով բարդանում են եւ նաև հաշվի առնելով հանրակրթական պետական չափորոշիչները, մենք փորձել ենք հնարավորին չշեղվել չափորոշիչներից, բայց նաև հնարավորին դյուրին դարձնել եւ ուսուցչի եւ աշակերտի համար։ Ուրեմն նախքան դասագրքերը մշակելը, մենք ուսումնասիրել ենք միջազգային փորձը, վերցրել ենք հնարավոր բոլոր դրական կողմերը միջազգային փորձից եւ նաև բերել ենք հայկականը, որպեսզի մեր սովորողները իրազեկված լինեն անգլախոս երկրների պատմության, մշակույթի եւ այլնի մասին, ինչպես նաև սովորել, համադրել եւ վերհանել, վերագնահատել իրենց արժեքները, իրենց մշակույթը եւ պատմությունը։ COAF-ի դասագրքերի ուրեմն բոլոր առաջադրանքները այնպես են ձևավորվել եւ մշակվել, որպեսզի կարողանան խթանեն սովորողի ինքնուրույն մտածելու, ինքնուրույն գործելու, իր անհատականությունը կերտելու, իր ներաշխարհը բացահայտելու, այսինքն ամեն ինչ ի վերջո տանում է նրան, որ սովորողը կարողանա բացահայտել իր ունակությունները եւ կերտել հստակ կարողունակություններ կոնկրետ թեմայի շրջանակում։ Բոլոր դասարանի դասագրքերը իրենց չափով մարտահրավեր են նետում մեր աշակերտին, հատկապես ավագ դպրոցում մենք շեշտը դրել ենք քննական միտքը զարգացնող առաջադրանքների, բանավեճերի, ստեղծագործական միտքը զարգացնող, ինչպես նաև կյանքի հմտություններ պարունակող առաջադրանքների վրա, եւ մեզ պետք է, որ ձևավորենք այդպիսի լավ համակողմանի զարգացած քաղաքացի, Հայաստանի քաղաքացի։